առաջին լրատվականի տաղավարում մենք հյուրընկալել ենք իրավունքի Եվրոպա միավորում հասարակական կազմակերպության ավագ իրավախորհրդատու փաստաբան Տիգրան Եգորյանին, որի հետ զրուցելու ենք ընտրական օրենսգրքի նախագծի շուրջ 3 ընդդիմության և իշխանության ներկայացուցիչների միջև ստորագրված համատեղ հայտարարությանը քաղ հասարակության ներկայացուցիչների չմիանալու պատճառների մասին։ Բարի երեկո, պարոն Եգորյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Պարոն Եգորյան, 4+4+4 ձևաչափում առավել ակտիվ դերակատարությունը խութերի, բացերի, նախագծում թերությունների վերհանման առումով հենց քաղ հասարակության ներկայացուցիչներն ունեին այս բոլոր քննարկումների ընթացքում, բայց մենք տեսանք, որ այնուամենայնիվ դուք վերջին պահին որոշեցիք չմիանալ և չստորագրել այդ հայտարարության ներքո։ Այսօր հանդես եք եկել հայտարարությամբ, ներկայացնելով թե ինչու, բայց ամեն դեպքում կուզենամ լսել ձեր անձնական դիտարկումները ինչու։ Բարի երեկո։ Նախ թույլ տվեք վերջին պահին ձևակերպման հետ չհամաձայնել։ Քաղաքացիական հասարակության ներկայացուցիչ կազմակերպությունները բավական ծավալուն աշխատանք կատարեցին, բավական լուրջ քննարկումներ կազմակերպեցին և հանգեցին այն հետևության, որ այն առաջարկությունները, որոնք ստորագրվեցին և որոնք ներկայացվել էին, ունակ չեն լինելու ապահովելու ընտրական համակարգի առողջացում, առնվազն դրա ինչ-որ մի բաղադրիչի մասով, ունակ չեն լինելու երաշխավորելու և ապահովելու կամքի ազատ ձևավորման, դրա ազատ արտահայտման և ընտրական իրավունքի պաշտպանության հարցերը։ Բայց նախորդին, եթե թույլ կտաք, նախորդ ուրեմն քննարկմանը քաղ հասարակության ներկայացուցիչները չէին բացառել, որ ստորագրելու են հայտարարությունը։ Իհարկե, մենք չենք կարող դրա համար ասեցի վերջին պահին։ Հա, դա աշխատանքի արդյունք էր, այսինքն ոչ թե ինչ-որ անակնկալ։ Իհարկե, մենք չենք մոտեցել այդ գործընթացին թեթևամտորեն և քննարկել ու մասնակցել ենք դրա յուրաքանչյուր փուլին չափազանց մեծ պարտքի և պատասխանատվության զգացումով։ Շատ լավ, պարոն Եգորյան, ներկայացված 5 պահանջները ի սկզբանե նշվում էր, որ դրանց իրագործումը դու դիտարկում եք մեկ ամբողջության մեջ, իշխանությունները նշեցին, որ 4-ը իրենք կատարել են 90%-ով, մեկի հարցում իհարկե չկար որևէ առաջընթաց, խոսքը վերաբերում էր համամասնական ընտրակարգին, հա, այդ տարածքային ցուցակներին, ռեյտինգային կարգին, բայց մնացած 4-ի հարցում, 4 պահանջների հարցում, որքանով էին իշխանությունների առած առաջարկությունները այսպես հուսադրող և ինչու ամեն դեպքում դրանք չբավարարեցին ձեզ։ Կխնդրեմ մասնավորեցնել։ Այո, ես կցանկանամ հիշեցնել այն հիմնական խնդիրները, որոնք ոչ միայն այս ձևաչափերի, այլ նաև առհասարակ պարբերաբար տարբեր ընտրությունների կապակցությամբ տարիներ շարունակ, թե քաղաք հասարակության ինստիտուտները, թե քաղաքական կազմակերպությունները բարձրացնում են։ Դրանց հիմնական, դրանք են հիմնականում ընտրողների ստորագրած ցուցակների այնպիսի հասանելիություն, որ հնարավոր լինի արդյունավետ վերահսկողություն իրականացնել, դրանք այդ ընտրողների ուրճացված ցուցակների խնդիրն են, այս երկու հարցերի հետ փոխկապակցված են արդեն և սրանցով ըստ էության լուծվում են լցոնումների և այլ անձանց փոխարեն քվեարկությունների հարցերը, և արդեն սրանից հետո գալիս է բողոքարկման հետ կապված հարցեր, ժամկետներ, սուբյեկտներ, այն անձանց սուբյեկտների շրջանակը, ովքեր իրավասու են բողոքներ բերելու, և արդեն վարչարարության արդյունավետության խնդիրներ, որոնք որ պարբերաբար ցույց են տալիս, որ մենք ոչ մի արդյունավետ աշխատանք չենք կարողանում ավարտին հասցնել, ոչ մի ընտրական իրավունքի պաշտպանություն այդ գործընթացում չի իրականացվում։ Հիմա այս հարցերը, այս հարցերից ասենք մի քանիսը ներառվեցին այդ 5 կետերի մեջ,
մասնավորապես արդեն գիտեք, հա, ցուցակների հարցը, դրանց մաքրման հարցը, տեսանկարահանման, հերացական հարցը, մատնահետքերի իդենտիֆիկացման, մատնահետքերի եւ ամենակարևորներից նաեւ ցուցակների, ստորագրված ցուցակների հրապարակման հետ կապված կարևորությունն ունի նաեւ եւ ընտրակարգի հարցը, այո, ընտրակարգի հարցը։ Հիմա ամենակարևոր հարցերին դա ստորագրված ցուցակների հրապարակայնության հարցը եւ այդ համամասնական ընտրակարգի, բաց ընտրակարգի պրոբլեմը չլուծվեցին։ Մնացած լուծումներն էլ այն աստիճան թերի էին, որ իզորու չէին ապահովել եւ երաշխավորել այն պրոցեսներում հանրային արդյունավետ վերահսկողությունը, որոնք որ սպասվում են 2017 թվականին այս էլեկտրոնային գրանցման համակարգերի ներդրման արդյունքում։ Եվ այս իրերի այս դրության հաշվարկով մենք հասկացանք, որ հնարավոր չէ ստորագրել եւ մասնակցել մի փաստաթղթի ստորագրմանը, որը չի երաշխավորելու այս իրավունքները։ Եվ ասեմ ես ամենակարևոր խնդիրը, իշխանությունը պարբերաբար նշում է, որ ընտրողների ցուցակի մաքրման հարցը եւ ցուցակների մատչելիության հարցը ստեյցյան լուծված են եւ ներկայացում են որպես այդ հարցի լուծում նույնականացման քարտերում։ Մի կողմից նույնականացման քարտերի ներդրումը եւ մատնահետքերով նախագրանցումը, մյուս կողմից էլեկտրոնային գրանցման սարքերի կողմից տրամադրվող տեղեկանքների տրամադրումը, երկու խնդիրների վերաբերյալ ըստ հերթականության։ Նույնականացման քարտերի տրամադրման, մատնահետքերի հանձնման, դրանց ստուգման գործընթացը առաջարկությունների համաձայն կրկին բավարար թափանցիկություն չունի հանրային վերահսկողության տեսանկյունից, եւ դրանց նկատմամբ այդ հսկողության գրեթե բացակայության պայմաններում հնարավոր չի որևէ հանրային կասկած, որևէ վստահության կապակցությամբ կասկած փարատել, եւ դիտորդական առաքելությունները չեն լինելու արդյունավետ։ Հետեւաբար այն, ինչ տեսանելի չի լինելու, երաշխավորել հնարավոր չի։ Եվ նաև փաստորեն ցուցակներն էլ դիտորդական առաքելությունների եւ ԶԼՄ-ների համար հասանելի չեն լինելու, միայն կուսակցություններին են տրվելու, այո, այդ։ Այո, եւ մյուս կողմից գալիս է ԶԼՄ-ների այս հարցերի հետ մեկտեղ ԶԼՄ ներկայացուցիչների եւ դիտորդների նկատմամբ կիրառված այն սահմանափակումները, որոնք ծայրահեղ դժվարացնում են հանրային վերահսկողությունը եւ դրա արդյունավետությունը հնարավորինս մոտեցնում են զրոյի։ Մասնավորապես այն սահմանափակումները գործունեության ժամանակահատվածի վերաբերյալ ԶԼՄ-ների 15 ներկայացուցիչ եւ գործառույթների նաեւ տեղում։ Եվ այստեղ ամենաահավորն այն է, որ տարբեր ներկայացուցիչներ իշխանության, որոնք նաև տարբեր տեղեր որպես իրավաբաններ են հանդես գալիս, իրականում շատ վտանգավոր ապակողմնորոշման են ենթարկում հանրությանը, փորձելով մրցակցության մեջ դնել ԶԼՄ ներկայացուցիչ հասկացությունը լրատվամիջոց եւ լրագրող հասկացության հետ, եւ այս խեղաթյուրման արդյունքում փորձում են համոզել, որ այս սահմանափակում, այդ 50 հոգու ողջամիտ է, եւ նորմալ չի, երբ լրագրողը գնում է եւ երբ լրագրողի անվան տակ տեղամաս է գնում ինչ որ անձ, որը լրագրող չի։ Ամբողջ խնդիրը շատ պարզ է, ես ի սկզբանե ասեմ, որ այն մարդիկ, ովքեր նման դիրքորոշում ունեն, ուղղակի չեն կարող հավակնել որակյալ իրավաբան լինելու կոչմանը, որովհետև ԶԼՄ ներկայացուցչի համար օրենսդրությամբ որևէ սահմանում նրա մասնագիտական որակների եւ մասնագիտության կապակցությամբ չկա, եւ զանգվածային լրատվության ցանկացած միջոց, ինչպես նաեւ ցանկացած ոք, իր ցանկացած ներկայացուցչի միջոցով իրավունք ունի հավաքելու տեղեկություններ։ Այդ մարդիկ չեն գնում որպես լրագրողներ, այդ մարդիկ գնում են որպես ներկայացուցիչներ։ Ես իհարկե բոլոր լրագրողների անունից շատ շնորհակալ եմ լրատվամիջոցների շահերը պաշտպանելու համար, բայց ուզում եմ հանուն արդարությամբ ֆիքսենք, որ այդ պահանջը ներառված չէր ձեր 5 պահանջների թվում, որոնք դրված էին հիմքում լրատվամիջոցների գործունեության սահմանափակման հետ կապված։
Սա մեկ և երկրորդ հարցը պիտի խնդրեմ, քիչ ժամանակ է մեզ մնում, այդ ձեր նշած բոլոր մտահոգությունները նկատի առնելով, ձեր կարծիքով այդ դեպքում ինչու ամեն դեպքում ընդդիմադիր գործիչները 4+4+4 ֆորմատի նախաձեռնողները գնացին այդ համաձայնության, ավելին Լևոն Զուրաբյանը հայտարարեց, որ այս տեսքով ընտրականորեն զգիչքը 75%-ով ըստեյության բացառում է ընտրակեղծիքների հնարավորությունը։ Ես հերթականությամբ ասեմ, եւ այդ տեղեկանքների մասով, հա, որը ներկայացվում է որպես ընտրացուցակների լուծում, ստորագրված ցուցակների հրապարակման լուծում, այս փաստաթղթի խնդիրն այն է, որ փաստորեն իշխանություն է փոխանակ գնա ընդառաջ հանրային շահին եւ տեսնելով, որ կա այդ ցուցակների հետ կապված խնդիր եւ ընտրությունների նկատմամբ վստահության հարց հենց դրանով պայմանավորված եւ մատչելի դարձնի դրանք, այդ թվում նաև ԵԱՀԿ-ի ժմիգի և Վենդիկի հանձնաժողովի առաջարկությունների լույսի ներքո, վերացնում է հատուկ հաշվառման բոլոր փաստաթղթերը, ծրարներ, ելումներ և քվեաթերթիկներ, այդ թվում նաև գրեթե վերացնում է այդ ստորագրված ցուցակներ կոչված փաստաթուղթը, փոխարենը առաջարկելով մի տեղեկանք, որը ուղղակի սևագիր մի թուղթ է, որի վրա հերթականությամբ նշված են համարներ, ենթադրաբար համարներ քվեարկությանը մասնակցած անձանց ցուցակներից հերթականությամբ, բայց որը չունի ոչ տեղամասի, ոչ ընտրատարածքի վերաբերյալ նշում եւ չի հանդիսանում ոչ ստորագրված, ոչ կնքված փաստաթուղթ, այսինքն այն ապացուցողական նշանակություն չունի եւ դրանով իսկ իշխանությունը հերթական անգամ ուղակի զրոյացնում է այն ստուգման հնարավորությունը, որը հուշ անհրաժեշտ է մեր երկրում, մեր պետությունում ընտրական իրավունքի նկատմամբ վստահությունը բարձրացնելու համար։ Շատ լավ, ամեն դեպքում անդրադառնալով հարցիս, ահա այս ամենը նկատի առնելով ձեր կարծիքով ինչու ընդդիմությունը գնաց այդ համաձայնությանը։ Ինչ կենք 5-ի հարցը բաց մնաց։ Մենք այլևս առիթ կունենանք խոսելու, արդյոք այստեղ այսպիսի տեսակետ կար, որ նաև դոնորներից միջոցներ ներգրավելու խնդիրը կար եւ այդ միջոցների ներգրավման հետ կապված կարող է լինել այդ համաձայնությունը։ Ինձ թվում է այդ հարցի վերաբերյալ շատ ավելի սպառիչ պատասխան կտան հենց ընդդիմության ներկայացուցիչները։ Դուք մասնակցել եք այդ աշխատանքներին, ձեր տպավորությունը։ Ես չեմ ուզում տպավորությունը, ես խոսեմ, ես ուզում եմ խոսեմ շատ ավելի կարևոր այդ 5 կետի հարցի վերաբերյալ նաև շփոթից, որովհետև այդ մեկնաբանությունները իրանց խնդիրն են։ Թույլ տվեք այդ 5 կետի վերաբերյալ էլ ասեմ, որ այդ 5 կետը դա այսպես կոչված 4+4+4-ի առաջին փուլին էր վերաբերվում։ Այս երկրորդ գործընթացը, որը փորձ էր արվում ներկայացնել, հա, այդ 4+4-ի շարունակություն, դա մի գործընթաց էր, երբ մենք երբ հասնեն արձանագրվեց տապալում այդ 4+4-ի, նոր պահանջներով էիք։ Երբ արդեն իսկ ընդունվեց օրենսգիրք, որը ուղղակի խայտարակություն էր, և իշխանությունը ներկայացնում էր այսպես կամքի բարի կամքի դրսևորում։ Իդեպս ձեզ ինչու էր, մոտիվացիան ո՞րն էր, ինչու իշխանությունը այդ բարի կամքի դրսևորումը արեց։ Տարբեր մեկնաբանություններ կարող են լինել, ես կարծում եմ եւ ուզում եմ հավատամ, որ այնուամենայնիվ դա ինչ-որ չափով համարձակության նշան է եւ պայմանավորված է նաեւ հանրային ճնշմամբ։ Իշխանությունների կողմից համարձակության նշան է, այո։ Կարծես փորձ էր, բայց ցավոք այն տապալվեց, ինչպես մենք արձանագրում ենք։ Շատ լավ, տապալվեց ձեր չմասնակցությամբ։ Ոչ, տապալվեց այդ ենթադրյալ լուծումների կիսալուծում լինելու հանգամանքով եւ դրանց արդյունավետությունն ապահովելու ուղված մեր մի քանի պահանջները, որոնք էին այդ ԶԼՄ-ների եւ դիտորդների իրավունքների սահմանափակման վերացումը, այդ տրամադրվող տեղեկանքների պաշտոնական փաստաթղթի տեսքով տրամադրումը եւ եւս մի քանի հարց բողոքարկման հետ կապված չընդունվեցին, որպեսի այդ առաջարկները հնարավոր լիներ արդյունավետ իրագործել։ Շատ լավ, շնորհակալություն, եւ ամեն դեպքում ինչպես հայտնի է, արդեն մինչեւ հունիսի վերջ արտահերթ նիստ է լինելու այս ուրեմն առաջարկները քննարկելու եւ կյանքի կոչելու համար, ձեր կարծիքով հնարավոր կլինի այն առաջարկների հետ կապված, որոնք ֆինանսական ներդրումներ են պահանջում, ամեն դեպքում գտնել այդ միջոցները, այդ ներդրումները ապահովելու համար, եւ չեք կարծում, որ այդ բարի կամքի դրսեւորումը հենց պայմանավորված էր այդ դոնորների միջոցները ուրեմն ստանալու մղումով։
Ես ճիշտ ասած չեմ պատկերացնում եւ չգիտեմ այդ ինչով կարան նաեւ պայմանավորված լինեն այդ մղումները, բայց ամեն դեպքում բացի այդ միջոցները, այդ առաջարկությունները ունեն որոշ նաեւ այլ նախապայմաններ, որոնք մեծ հաշվով վտանգի եւ ռիսկի տակ են դնում դրանց լիարժեք իրագործումը։ Ինչպես նաեւ միջոցների հարցը։ Շատ լավ, շնորհակալություն, պարոն Եգորյան։ Ես կարծում եմ, որ դեր առաջիկայում մենք առիթ կունենանք վերստին անդրադառնալու ընտրական օրենսգրքում այդպես էլ բաց մնացած բազմաթիվ խութերի, որոնք իդեպ ամրագրված են նաև այսօր ձեր տարածած հայտարարությունում։ Շնորհակալություն, սիրելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցն էր իրավունքի Եվրոպա միավորում հասարակական կազմակերպության ավագ իրավախորհրդատու Տիգրան Եգորյանը։